Մայրաքաղաքից պարտադիր ժամկետային զինվորական ծառայության մեկնող 2015-ի ամառային զորակոչի առաջին խումբն է։ Արցախում վաղուց արդեն ավանդույթի է վերածվել նորակոչիկներին բանակին ճանապարհում տոնական հանդիսավոր արարողությամբ։ Ստեփանակերտի Սուրբ Հակոբ եկեղեցու հոգևոր հովիվ Տերմինաս Քահանամովսիսյանն օրհնանքի խոսքեր հղեց հայրենիքի պաշտպանների շարքերը համալրող երիտասարդներին, մաղթելով բարի երթ ու վերադարձ։ Մենք հորդորում ենք մեր նորակոչիկներին և աղոթում ենք իրենց համար, որպեսզի կարողանան իրենց սուրբ ծառայությունը կատարել անվերապահ, բարձր մակարդակով, լինեն կարգապահ, օրինապահ, խոնարհ, հեղս և իրար սիրեն, մանավանդ և միաբան լինեն։ Հայկական զինված ուժերում ծառայելը և սեփական ժողովրդյան վտանգությունն ապահովելն Արցախի յուրաքանչյուր քաղաքացու սահմանադրական պարտքն է։ Ազնվիրաբար ծառայել հայրենիքին նշանակում է լինել երկրի և ժողովրդի արժանավոր զավակ։ Կազմակերպված հանդիսավոր միտինգին պատասխանատուները ևս մեկ անգամ անդրադարձան այն սուրբ պարտականությանը, որի կատարմանը շուտով կմիանա նաև այս երիտասարդները։ Այսօրվանից սկսված մենք բոլորս հույսով ու հավատով լցված սպասելու ենք ձեր վերադարձին։ Գիտեմ, դժվար է լինելու սկզբից, բայց այն հայրենիքը, որին այսօր դուք տեր պիտի կանգնեք, ձեռք է բերվել նույնպես դժվարություններով։ Մարինե Ալախվերդյանի համար այսօր ոչ պակաս տոն է, եղբորն է ճանապարհում ծառայության, սա մի առաքելություն է, որից խուսափողներ չկան և այլ կերպ պատկերացնել հնարավոր չի, ասում է հպարտ արցախուհին։ Դա մեծ պատասխանատվություն է, այո, ցանկացած տղա առհասարակ պետք է ծառայի, դա նրա պարտքն է, ու ինձ թվում է չկա հայ տղա, որ ասենք ինքը ըստ ցանկությամբ չուզենա ծառայի, իրանք ավելի լավ են գիտակցում այդ ամեն ինչը։ Հայրենիքի սահմաններն անառիկ պահելու գործը շտով այս երիտասարդներին է վստահվելու։ Էդուարդը փոքր շատ է ծանոթ է արդեն զինվորական գործին, հայրն էլ զինծառայող է, հետաքրքրվեցինք ինչ տրամադրությամբ է բանակ մեկնում։ Շատ լավ է, օրերը համբարալ վեր է սորոքյա, շատ ուրախ եմ վերքինամում, մենակ թե արդյունքներ չտեսնանք, լավ տրամադրությամբ կյամենք, հանգիստ կարիք ունենիք, արխային կացիք, լավ պահելու ենք։ Ծառայության օրակարգին անհամբերությամբ սպասողներից մեկն էլ Արթուր Աթայանն է, անկեղծանում է նորակոչիկը, իր համար թերևս տարբերություն չկա թե պաշտպանական որ շրջանում ու որ զորամասում կընդգրկվի։ Տարբերություն չկա, որտեղ է լինել նույն ծառայությունը, նույն հայրենիքս, նույն ձևի կպաշտպանի։ Տրամադրությունը շատ լավ է, շատ ենք սպասել այսօրվան, շատ լավ կծառայենք, կարող եք հանգիստ լինել, հայրենիքը լավ կպաշտպանենք։ Զորակոչի մասնակցող բոլոր կառույցների համատեղ աշխատանքների շնորհիվ տարեստարի առավել բարձր հիմքերի վրա է դրոն զորակոչային գործընթացի իրականացումը, նշում է Լեռնային Ղարաբաղի Հանրապետության զինկոմիսարը։ Մխիթար Ավշարյանը համոզված է, հայրենիքի պաշտպանների շարքերը համալրող այս երիտասարդներն իրենց մարտական ոգով ու պատրաստակամությամբ չեն զիջելու այսօր դիրքում կանգնած հայորդիներին։ Վստահ եմ, որ այս պատանիները կլինեն արժանի պաշտպաններ մեր հայրենիքի, մեր պաշտպանության շրջանների, և իրանք պարքով կծառայեն և կվերադառնան։ Միակ ուզում եմ, որ այն անվանոցակով, ինչ անվանոցակով ուղարկում եք պաշտպանության բանակ ծառայելու, նման անվանոցակով հետ վերադառնան իրենց ընտանիքները։ Մթնոլորտ ու ուշակոթողի տարածքում հագեցած էր հուզմունքով, ուրախությամբ ու հպարտությամբ, բարեմաղթանքներ, շնորհավորանքներ, ծնողները աշխատում են ոչ այնքան արցունքներով, որքան ժպիտներով ճանապարհել իրենց որդիներին։ Մենք ենք մեր սարերը ու շարձանի հարևանությամբ կազմակերպած հանդիսավոր միջոցառման տոնական երանգներն ավելացրել են մայրաքաղաքում գործող մշակութային օջախների ներկայացուցիչները։ Բոլորի մաղթանքը մեկն է՝ խաղաղ ծառայություն նորակոչիկներին։ Շատ ուզված եք, չգիտեմ ինչպես պետք է լինի, ոնց պետք է ծառայի, բայց գիտեմ, որ Աստված մեր երեխեքի հետ է, ամեն ինչ Աստծո ձեռքերին է, պետք է հավատա։ Առաջի թորնիկս է, ես շատ ուրախ եմ, վերին թորնիկս մեծացել է, գնում է բանակ, ծառայի է հայրենիքի։ Ցանկանում եմ բոլոր զորակոչիկներին խաղաղություն, երջանկություն, առողջ ծառային, խաղաղ ծառային կյան հյուրասնողներին։ Բոլորին, այդ թվում նաև իմ հարազատ եղբորը կցանկանան բարի ծառայություն, որպեսզի նրան գնան շատ լավ ծառայեն, հաջող անցնի ամեն ինչ և համփորձանք տուն վերադառնան։ Մինչ իրենց բուն գործներության անցնելը նորակոչիկներին սպասում է վերջին բուժզննումը, որից հետո հայրենիքի պաշտպանության ընդգրկվող երիտասարդները վիճակահանությամբ կընտրեն իրենց ծառայության վայրերը։ Գենադի Երեմյան, Հովիկ Արաքելյան, օր։